ճիշտ գիտե գերիկ դատան որոշում կայացվեց խափանում կալանորը փոխեց ստորագրություն 3 քիչ չերանալու հետ կապված ես փորձեմ այսպես ներկայացնեմ գործը ուրեմն նախ ասեմ որ երբևիցե Մամվել Գրիգորյանի գործը չի քաղաքանացվել չի քաղաքանացվում եւ չի քաղաքանացվելու Բոլոր դեք հիշում տարիկես առաջ իմ կարծիքով երկրի բարձագույն ղեկավարությունը կարծում եմ գցեցին թյուրիմացիան մեջ ներկայացրեցին փաստեր եւ իմ սուբյեկտիվ կարծիքով եթե այդ փաստ ներկայացնողը մի փոքր քաղաքացիական իրավունքի մասնագետ լիներ նաեւ կտար գնահատականը որ առերիույթ այդ սնունդը որ հայտնաբերվել է սեփականության տարածքում որի սեփականատերը իմ պաշտպանյալն է այսօր այդ արը զենքը ապուրինի որ հայտնաբերվել էր այդ տարածքում Ընդհանրապես պետք էր հասկանալ հետևյալը, որ թեպետ սեփականատերը եղել է վերջինս, բայց դա տիրապետման եւ օգտագործման իրավունքով տրված է եղել երրորդ անձանց բխող բոլոր իրավական հետևանքներով։ Մի փոքր օրինակ բերեմ։ Նստացեք մենք այսօր այս շենքում եւ այս շենք ունի սեփականատեր։ Բայց տրված է տիրապետման օգտագործման տարբեր կազմակերպություններ։ Եթե այստեղ հանկարծ զենք հայտնվեց, Դրա պատասխանատուն ոչ թե պետք է լինի սեփականատերը, դրա պատասխանատուն պետք է լինեն անձնավորությունը կամ անձնավորությունները, ովքեր տիրապետում կամ օգտագործում են այդ տարածքը։ Ինչևից է, բազմիցս պաշտպանական կողմը բարձրաձայն է, բարձրաձայնում է, եթե կապացուցվի վերջինիս մեղսագրված մեղքը, ամենախիստ պատիժը թող ստանա։ Եվ ցավոք այդ շոուն, որ ուղղակի իմաստով շոու էր, որ ներկայացվեց հանրությանը, իսկ Մամվել Գրիգորյանը հանրությանը բավականին հայտնի էր իր անձով, ես կասի հակասական անձով, նաև ցանկանում եմ փաստել, որ չեք գտնի պատերազմական մի երկիր, որի գեներալները հակասական մարդիկ չլինեն։ Դա այլ թեմա է, այլ խնդիր է։ Եվ դրանից հետո հասարակության դիրքորոշումը, գիտեք, ինչպիսին էր, եւ դրա հետևանքները այսօր կրում է կոնկրետ Մամվել Գրիգորյանը մնացալ այլ գործերով կրում է հասարակությունը։ Նաև շատ են լրագրողները կոնկրետ ինձ որպես Մամվել Գրիգորյան շարի պաշտպանի հարցնում մարտի 1-ի հետ կապված։ Ես ասեմ, այն ինչ որը որ շատ բարձրաձայն են հարցեր կնեն կպատասխանեմ։ Ուրեմն պաշտոնապես հայտարարում եմ։ Երբևից է մարտի 1-ի գործով Գրիգորյանին չի առաջարկվել, որպեսզի ինքը ցուսմունք տա։ Երբևից է մարտի 1-ի գործով Գրիգորյանը ինքը չի ցանկացել, որպեսզի որոշակի բացատրություններ ցուսմունքներ տա։ Մարտի 1-ի գործով կարծում եմ հետագայում պատմությունը կտա իր ճիշտ գնահատականը եւ կարծում եմ նաեւ կտա օբյեկտիվ գնահատականը, թե այդ ժամանակ կարևոր դերակատարողները որտեղ էին, ինչ գործողություններ արեցին եւ ինչ հետևանքներ առաջացրեցին վերջինիս գործողությունները կամ անգործությունը։ Նաեւ պաշտպանական կողմը տևական ժամանակ բարձրաձայնել է Գրիգորյանի խափանում կալանքը կապված առողջության հետ, որ խոչընդոտ է հանդիսանում, եւ նույն ժամանակ բազմիցս բարձրաձայնել ենք, որ խափանում կալանավորման հիմքերը չկան եւ վերացական դատողություններով անձին պայլ կալանքի տակ դա ուղղակի անթույլատրելի է։ Նաեւ տեղեկացրել ենք հանրությանը եւ մեկ անգամ եւս փաստում եմ, որ Մամվել Գրիգորյանի գործը այլևս գտնվում է մարդու իրավունքների եվրոպական դատանի տիրույթում եւ եվրոպական դատանը երեք միջանկյալ որոշումներից մեկը կանոն վերնան որ առաջնահերթության կարգով այդ գործը պետքա քննի։ Տեղեկացնեմ, որ ընդամենը բազմից են հարցնում։ Մեկ անգամ ենք մենք դիմել մարդու իրավունքների եվրոպական դատարան, մեկ կանգատ ենք ուղարկել եւ որը վերաբերում է անօրինական կալանքին եւ վերաբերում է խոշտանգման փաստին։ Նաեւ տեղեկացնում եմ, որ այս պայծառությամբ մենք բացարձակ ցանկություն չունենք, որ այդ բողոքը յետ կանչենք եվրոպական դատարից, այնքանով որքանով երեք դատարանը կայացրեց իր որոշումը եւ խափանում կալանավորումը փոխեց։ Եթե հարցեր կան, ես սիրով կպատասխանեմ։ Հերթով կխնդրեի։ Համեցեք։ Ներկայացեք մեդմեդիա դրատվական աստիճանական միջոցներ ունի երեք օսիլիումի արդյունքում ինչը բարձվել այս պահին միջակայքի մասին տեղեկությունները Շատ է։ Առողջական խնդիրների հետ կապված բազմիցս մենք բարձրաձայնել ենք, դժվարանում անգամ այդ առողջության հետ կապված այդ հիվանդության տեսակները նշել, թվարկել 30-ից ավել են, ուղղակի փաստվեց հետևյալը, որ կալանքի ընթացքում այդ հիվանդությունները ծանրացան, կալանքի ընթացքում նոր հիվանդություններ
առաջացան եւ տեղի ունեցավ վատարացում, որը չգիտես ինչու ամեն անգամ էլ բարձրացանում ենք, վարույթ իրականացնող մարմինը դատանը դա անտեսում էր։ Երկու օր առաջ Գրիգորյանի առողջությունը կտրուկ վատանում է կապված սրտի եւ սրտի աշխատանքի եւ շնչառության հետ կապված եւ տեղափոխում են վերակենդանացման բաժանմունք։ Վերակենդանացման բաժանմունքում երեկվա տեղեկատվություն եմ տալիս ուշ գիշերվա, երկրորդ ընթացքում բժիշկները ակնկալում են որոշակի դրական տեղաշարժ, որը իմ եղած ինֆորմացիայով ցավոք տեղի չունեցավ, եւ բժիշկները սկսեցին ահազանգել, որ այդ կրիզիսը երկրորդ ընթացքում, եթե դրական տեղաշարժ չի առաջացնում, ապա խնդրահարույց է հարցը։ Նաեւ հաշվի առնելով, որ այնպիսի այլ հիվանդություններ ունի, հնարավորություն չունեն, որպեսի կատեգորիշված այդ սարքավորման մեջ մտցնեն, մտավախություն ունենալով, որ շնչառություն այն աշյան է, որ չի դիմանա եւ խնդիրներ կառաջանա։ Երեք ճիշտ նկատեց քարգիլ դրագրող, մի քանի կոնսիլիում է տեղի ունեցել եւ կոնսիլիումի արդյունքում, որքանով որ այստեղի կասված են, բարձրաձայնել են հիվանդության ծանր աստիճանը եւ ծանր վիճակը։ Այժմ երեկվա ուշ գիշերվա տեղեկատվությամբ գտնվում է վերակենդանացման բաժանմունքում։ Այսօրվա տվյալ չունեմ, երեկվա ուշ գիշերվա տվյալով, մոտ ժամը 10-11-ի տվյալով, ձեր տեղեկատվությունը ես ևս տիրապետում եմ, որ վիճակը ծայրահեղ ծանր է։ Հաջորդ հարցը, առողջություն։ Երբ փորձագիտական հանձնաժողովի նախագահն էր դատարան ելույթ ունեցավ, ասաց, որ անհամատեղ ենք, այս հանձնաժողովը ամիսներ առաջ էր ստեղծվել, այսինքն բավական երկար ժամանակ նախ ձգձգվեց այս հանձնաժողովի ստեղծումը, հետո մի քանի ամիս հետո 13 որոշվեց, որ այդ հանձնաժողովը որոշակի կարծիք պիտի արտահայտի։ Այս մասով կուզեի ձեր տեսակետը լսելու նաև եւ այն բանի վերաբերյալ, թե ինչու հենց երեք դատախազությունը նման որոշում կայացվեց, դա արդյոք կապված է վիճակի վերթարացման հետ, թե դրանից առաջևս փորձագիտական հանձնաժողովը որոշակի տեսակետ էր արտահայտել։ Շատ հետաքրքիր հարցվեցիք, շնորհակալ եմ հարցի համար։ Նայեք, միջգերատեսչական հանձնաժողովի եզրակացությունից հետո պաշտպանական կողմը բարձրաձայնեց, ասեց, չենք հավատում այդ հանձնաժողովի եզրակացությունը, որտեղ հակասական է։ Երբևիցե միջգերատեսչական հանձնաժողովը չի ասում ներկապային կառավարության որոշման տակ չի ընկնում, դրանից բացի ապահովագրելով իրեն ամիսներ առաջ, այդ հանձնաժողովը փաստեց, որ կյանքին կարող է վտանգ սպառնալ, եւ փաստեց հետեւյալը, կալանքը կրելու ընթացքում հիվանդությունները ծանրացել են։ Ինչ արեց պաշտպանական կողմը։ Պաշտպանական կողմը ասեց, նախ քրեական դատարանության օրենսգրքով եւս նախատեսված է, հանձնաժողովի եզրակացությունից հետո ասեցինք հրավիրի հանձնաժողովի նախագահին եւ անդամներին, հարցեր ունենք տալու, այդ հարցերի պատասխանը ստանալու։ Ինչ արեց դատարանը։ Դատարանը դրեց գործի մեջ, ասեց, այս պահին չեմ կանչում, կգա ժամանակը կկանչեմ։ Ահավասիկ փաստեցինք մենք ընտրովի արդարադատությունը, ահավասիկ պարզ եղավ հանձնաժողովի կաշկանդվածությունը, որ օբյեկտիվ գնահատական չտվեց, ահավասիկ պարզ եղավ, որ դատանը ևս կաշկանդված էր արդարադատությունը իրականացնելու։ Ինչ արեցինք մենք։ Բարձրաձայնեցինք, որ գալու է ժամանակը Գրիգորյանի կյանքին իրական վտանգ է սպառնալու, էական վտանգ է սպառնալու։ Եվ երկու օր առաջ իր վերջինիս տեղափոխեցին վերակենդանացման բաժանմունք, դատախազությունը ցույց տվեց, թե ինչքան է ինքը հետամուտ լինում անձի հետ կապված գործառույթներին, հիվանդության եւ այլն, որ հենց իմանալով, որ խնդիր կա որոշակի, մինչեւ այդ չէր իմանում, եւ ինքը մտավ եւ տեսեք, կներեք կոպիտ օրինակ եմ բերում, այսպես մի հատ չտսվեց, դատանը վրաս նիստը նշանակեց։ Եվ դուք եթե երեք դուք ուշացյուն եք դարձրել, ինչ ասես դատախազը, նայի, հա, այնպես մի հատ խափանման միջոց կկիրառես, որ հանկարծ երկրից չլքի, հարգելի դատախազը, որ օրենքով ես դու ասում, որ ինքը երկրից պետքա չլքի։ Եվ եթե դու ապահովագրում ես քեզ, այո, ապահովագրեց իրեն, եւ ասպես մենք միշտ ղեկավարվել ենք այդ բժշկական թղթերով, այո, այսօր Հայաստանի Հանրապետությունում ինչի մենք խնդիր ունենք, որովհետև մեխանիկական աշխատանք են կատարում եւ յուրաքանչյուր իրան փորձում ապահովագրի։ Մահացավ մարդը, կտանեն մի հատ բժշկի կամ մի հատ բուժքույրի կմեղադրեն, բայց իրական գործառույթը, որ ունի պարտավորություն, գիտեք, սահմանադրությամբ եւ մեդի որոշումներով Հայաստանի Հանրապետությունը պոզիտիվ պարտավորություն անելու իր գործառույթները։ Ինչ արեցին Գրիգորյանի պահով։ 1.5 տարի մարդը, որ ինսուլին չէր ստացել,
մարդը, որ ընդհանրապես կարողանում է գործողությունները իրականացնել քայլելով, այսօր մարդը բացարձակ չի շարժվում։ Կես տարի առաջ բարձրաձայնեցինք, ասենք դարել է անդամալություն։ 8 ամիս առաջ բարձրաձայնեցինք, ասենք չի կարողանում շնչի, Յորյան։ 4 ամիս առաջ բարձրաձայնեցինք, ասենք գանգրենա է մոտը սկսում։ Ոտքերը, ոչ եւ այլն։ Չհավատացին, եկան տոկի տվեցին, մարդուն պարզվեց, որ ոտքերի 90%-ը չի աշխատում։ Բժիշկները ասացը բարձրաձայնում են։ Գիտեք, իմ ձեռքի տակ կա պրոֆեսոր Նորբերտ Ավետյանի ամիսներ առաջ տված եզրակացությունը, որ եկավ ուսումնասիրեց և գրեց հետևյալ շատ կարճ ասեմ։ Ինչ է ասում պրոֆեսորը։ Ասում է նման դիսբալանսով վաղը ինքը սրտի հետ կապված խնդիր է ունենալու։ Մարդը ասում է, բժիշկ ասում է, ամիսներ առաջ։ Վերկացանք բարձրաձայնեցինք, ոչ մեկ ոչի բանի տեղ չդրեց, մենք ականատես եղանք 2 օր առաջ այդ հանգամանքին։ Ավելին, բժիշկ մարդը գրում է, որը բարձրաձայնեցի, ասում է, թե Ֆրանսիայում այս կարգով մենք որպես բժիշկներ նայենք մեր պացիենտներին, մեզ կդատապարտեին։ Գիտեք, մենք ինչ ենք ուզում, այստեղ Գրիգորյան հարցը չի, մենք ցանկանում ենք, որպեսզի Հայաստանի Հանրապետությունում գործող ծառայությունները լինեն իրանց տեղում, իրանց դերում։ Մենք ցանկանում ենք, որ Հայաստանի Հանրապետությունում գործող ծառայությունները կաշկանդված չլինեն օբյեկտիվ գնահատական տալու։ Ես իմ կարծիքով, միգուցե սուբյեկտիվ է, ողջ բժշկական անձնակազմը ուներ սուբյեկտիվ, ուներ կաշկանդվածություն օբյեկտիվ գնահատական տալու։ Ինչ եք կարծում, երեկ որ հանձնաժողովի նախագահ պարոն Արտյոմ Գագիկը եկավ, այտենց իմպերատիվ ասեց, նա դա չէր կարող ասել կես տարի առաջ։ Եվ ինչու ենք մենք, գիտեք, հարգելի մարդը պրոֆեսիոնալ է, ակնհայտ է, բժիշկ չէ, բայց լավ եմ ասկան, ինչքան լավ է տիրապետում իր գիտելիքներին։ Ինչու մենք թույլ չենք տալիս, որ յուրաքանչյուր իր տեղում, իր դերում կարողանա գործառույթներ իրականացնի, որպեսզի մենք քաղաքացիներս կարողանանք լավ ապրենք։ Այո, այստեղ ես համամիտ եմ վարչապետի հետ, որ կառավարությունում գործող ծառայությունները, չգիտեմ, օբյեկտիվ, սուբյեկտիվ պատճառներով դեմ են կառավարական ծրագրին, որը բարձրաձայնեց և ժողովուրդը կողքը կանգնեց և բոլորը ցանկանում ենք իրագործենք, բայց հանդիպում ենք տուպիկի։ Ինչի հետ պաշտպաններին սարքում հանրության, նայեք, հարգելի լսարան, կարևոր բան ասեմ, երեկ դուք ո՞նց իմացաք, որ պետք է նիստ լինի մեկ ժամվա ընթացքում, հրապարակես դատախազության պաշտոնական կայքը։ Իմ սուբյեկտիվ կարծիքը ասեմ, հրապարակես նրա համար, որպեսզի հանրության մոտ նորից բացասական կարծիք ձևավորի և հանրություն նորից դնի քննարկի։ Եվ երեկ ես նայում եմ կայքերից, օգտատերերից մեկը, ասում է, հավաքվենք, այդտեղ են դարել այդ դատավորը բանը, մենք պետք է գնանք պայքարենք, որ և վիրավորում էին պաշտպանյալին, և իրան պետք է տանենք հետ, մենք ենք որոշողը, հա, իսկ հիմա այդ նույն դատախազություն չի ուզում դրան իրավական գնահատական տա։ Ես մի փոքր ծավալվեցի էմոցիայով, կնդրեք, եթե հարց կա, խնդրեմ։ Պարոն Բաղդասար, կենտրոն հարուստային դերությունը ախորակոպյան, հիմա ըստ էության ինչ փոխվեց, Վահան Գրիգորյանը վերակենտրոնական միջոցի հարցը փոխելով, վերակենտրոնացման բաժանումը փոխվեց դարձյալ այնտեղ, այսինքն ինչ հարց լուծեցին այսպես հրատան պարոնականիս, ինչ առողջական վիճակը լավացավ դրանից, կամ չգիտեմ, մեկ այլ հիվանդանոցում առավան, եթե Հայաստանից դուրս հանրապետանելու հնարավորությունները չկա։ Շատ լավ։ Նայեք, ըստ էության, այո, ճիշտ եք նկատում, ուշացած էր այդ վիշտորության քննարկումը, խափանում կալանքը փոխելը, բայց իրավաչափեր և տեղիներ, գիտեք, մենք ժամանակին բարձրաձայնել ենք, խափանում կալանքը խոչընդոտում էր ինտենսիվ բուժմանը Գրիգորյանի, պայմանական ասենք, այլ բժիշկ էին հրավիրում գալիս էր, խոչընդոտ էր լինում ներս մտնելու, կամ բժիշկը գալիս էր, որպես կանոնի մա, քանի որ գիտությունը զարգացել է, ցանկանում էր մի բան ֆիքսել, զանգեր իր գործընկերոջ, ասենք Ֆրանսիայում, Ամերիկայում, որ կոնսուլտացիան էր, դա չէր թույլատրվում։ Ավելին բժիշկների մասը բարձրաձայնեց, որ քանի որ տարապում է ծանր հիվանդությունները, մասնավորապես շաքարային և այլն, ես բան չեմ կարող վերարտադրել, նրանց խոսքը, անհրաժեշտ էր, որպեսզի հնարավորինս ազատ տեղաշարժվեր, որը կալանքի պայմաններում իրոք խոչընդոտ էր հանդիսանում։ Դա էր պատճառը, որ մենք ցանկանում էինք, որպեսզի մեկ ժամ շուտ խափանում կալանքը փոխվեր։ Գիտեք,
Գրիգորյանը այն մարդը չի, որ պետք է գնա, չգա, եւ Գրիգորյան այնպեսի մեղադրանք է մեղսագրված, որ դրա պատասխանը պետք է ուղղակի տրվի։ Այո, եթե ինքը այդ հանցագործությունը կատարել է, թող գնա, երկարատև իր պատիժը կրի, ամենամաքսիմալը թող տան, բայց եթե չի կատարել, այդ գործառույթը պետք է հասարակություն լինի։ Այո, Գրիգորյանը այնպես չի, որ կներեք կոպիտ օրինակ են վերում, երկնքից է իջել, ոդերն էլ ամպուտեն։ Գրիգորյանն են անձի կրողն է, են անձներ, որը կրողներ են նախկին իշխանությունների, և այո, կարկարում դեմքերից մեկն էր։ Բայց այլևս փաստ է, որ Գրիգորյանը Արցախի հերոս է։ Այլևս փաստ է, որ 10 տարի առաջ գոռում էին, հրապարակը գոռում էր «Մանվել, մանվել», այսօր ասենք բացական է գոռում, և ոչ մեկ չունի այդ երաշխիքը, որ մի քանի տարի ուրիշ բան չի գոռում։ Դա այլ խնդիր է, բայց երկրում պետք է ձևավորել մշակույթ, որպեսի յուրաքանչյուրը վստահ լինի, որ պետությունը կանգնած է իր մեջքին, անկախ նրանից ինքը ինչ կարգավիճակ ունի, և վստահ է, որ պետական ինստիտուտները, այդ թվում նաև դատական իշխանությունը, պետք է աշխատեն, ցավոք այսօր չեն աշխատում, և դրա կրողը մենք ենք, բոլորս ենք բխող բոլոր բացական հետևանքներով։ Համեցեք։ Պարոն Բաղդասյան, դուք օգտատերերից ինչ-որ մեկից օրինակ բերեցիք, երեկ համացանցում նաև կար կարծիք, որ եթե անգամ ազատումից հետո Մամուլ Գրիգորյանը մահանա, այդ ամեն ինչի խղճի առաջ կկանգնեցնի Նիկոլ Փաշինյանին, ընդունում եք այս տեսակետը։ Գիտեք, ես չեմ ցանկանա անձնավորեմ, թեպետ կրողը, այո, բուրգի գլխին կանգնած ղեկավարն է, բայց գիտեք, շատ հաճախ նաև ես եմ բազմավարսաձայն է, որ սխալ են զեկուցում, սխալ են ներկայացնում, բայց դա զեկուցողի խնդիրը չի, դա այո բուրգի գլխի նստածի խնդիրն է, պետք է շատ ուշադիր լիներ, և նաև ականջալուր լիներ չորրորդ իշխանության օբյեկտիվ գրասներին, նաև պետք է ականջալուր լիներ իրավապաշտպանների օբյեկտիվ բարձրաձայնին, և պատասխանության ենթ, այսօր մարդիկ չեն աշխատում պետական համակարգում, Ժողովրդյան, չեմ ուզում կոնկրետ անունները տալ, թե ինչ հիմնարկներ են դրանք, չեն աշխատում, պետք է իրենք ունեն պարտավորություն աշխատելու, նրանք մեխանիկական աշխատանք կատարողներ չեն, նրանց պետք է տալ հնարավորություն ինքնուրույն որոշումներ կայացնելու։ Դուք լուրջ ընդունեցիք երեք դատախազը, որ ասեց, հենց ստացել եմ, հաջորդ պահին մտել եմ։ Բոլորս ենք հասկանում, թող լինի սուբյեկտիվ կարծիքը, որ առանց ցուցումի ոչ մի բան չի լինելու։ Այ բարձրաձայնվեց նույն Գրիգորյանի գործով, դա այնպես չի, որ դատան արդադացյուն է իրականացնում։ Այսօր մենք ունենք լուրջ խնդիր, և այդ խնդիրը համատեղ մենք ունենք պարտավորություն իրար հետ քայլելու և լուծելու։